Մենք ենք մեր սարերը ծրագրի մեկնարկն Իջևանում տրված է։ Շահելով Եվրոպական միությունը հանուն մշակույթի զարգացման ծրագրի 300 000 եվրոյի դրամաշնորը, Իջևանը հնարավորություն է ստանում իրականացնելու համայնքի մշակութային զարգացման ռազմավարությունը։ Կարևոր է, որ քաղաքն ապրում է ակտիվ մշակութային կյանքով։ Մարդիկ հետաքրքրված ու ներգրաված են մշակութային ռազմավարությունը կյանքի կոչելու գործում։ Կարծում եմ, պետք է ներգրավել նաև զբոսաշրջիկներին։ Ծրագրի նպատակն է նպաստել Իջևան համայնքում մշակութային ոլորտի կառավարման և մշակութային ենթակառուցվածքների բարելավմանը, տնտեսական զարգացման հետ փոխկապակցված աշխույժ մշակութային կյանքի ապահովմանը, մշակութային ժառանգության պահպանմանը։ Ծրագրի ղեկավարի խոսքով, այս առումով Իջևանից ակնկալիքները հավակնոտ են։ Նախ Իջևանը կունենա հմուտ մասնագետներ, քաղաքում տնտեսական կյանքը կակտիվանա, հետագայում Իջևանը կհամագործակցի եվրոպական կառույցների և այլ համայնքների հետ արդեն ինքնուրույն։ Իջևանի համար սա կարևոր իրադարձություն է, քանի որ քաղաքը երբևէ չի ունեցել մշակութային զարգացման ռազմավարություն։ Առաջիկա 2 տարում գործընկեր Ուրբան Կայուն զարգացման հիմնադրամի աջակցությամբ քայլ առ քայլ իրականացվի ծրագիրը։ Չնայած Իջևանը հարուստ ավանդույթներով, մշակութային ավանդույթներով քաղաք է, այնուհանդերձ հարկավոր է նորովի նայել այդ ամեն ինչին և հասնել նրան, որ մշակույթը հասցնի նաև տնտեսական զարգացման։ Սա ենթադրում է նաև մշակութային երկխոսություն ու նոր կամուրջների ստեղծում եվրոպական մեծ ընտանիքի հետ, ասում է կրթության, գիտության, մշակույթի ու սպորտի փոխնախարարը։ Մշակույթի զարգացումը, մշակութային ժառանգության պահպանումը բարելավում, կամ որևէ այլ նպատակ մշակույթի ոլորտում, դա միայն կենտրոնական իշխանությունների ամերիկա չէ, դա միանգամայն համապատասխան է։ Փոխնախարարի խոսքով ծրագիրը կարող է դառնալ նախատիպային Հայաստանի այլ խոշորացված համայնքների համար։ Ռոզա Խաչատրյան, Գայանե Թամամյան, Վահե Թամամյան, Լուրեր։